Այս ամերգին պարում ենք արգենտինական տանգո։ Ներքին զսպվածություն կա տանգոյի մեջ, այսինքն իրեն չես կարա սենց պարես։ Տանցված մեծուս կա։ Չես կարա պարես։ Այդի որ ոչնա։ Ես? Որ ճայվ ենք պարում երեկին։ Հա? Մի գուցե։ Մի խոսքով ինքը պիտի շատ զուսպ լինի, հանգիստ, բայց միևնույն ժամանակ պիտի ներսում լինի ամեն ինչ։ Այդպես եմ ընկալում ես տանգոն։ Ախր ուրա է թում մոտըդ։ Այդ ջայֆի մոտեցման ձևը եվ ուր ասում ասենց, ոնց է իրանում, ատա, հա։ Բարի մինչ կարող ապահ ապրես այդպիսի, այդ էլ կարելի անել, հասկանալի է։ Այսինքն տանգոն դա թույլ է տալիս։ Տանգոն ամեն ինչ է թույլ տալիս։ Սոնային կյանքում չեմ ների, եթե ինքը վատ բարի ես պարը։ Հիմա եթե վատ բարը, ինչ ես անել։ Լավ չի լինելու, այն որ ինչ-որ փորձեցի գետնի վրա, հաստատ անելու եմ։ Հաստատ 100%։ Լավ։ Կարաս նեղանաս, շարունակես նախագիծը, բայց հաստատ կանեմ։ Գոգա, հերիքա, հերիքա, գարադե լավ էլի, գոգա, գարադե լավ էլ, չանես։ Браво! Сонаев Гога! О-о! Ай, кезбан! Браво! Гога! Сона! Сона! С
սիրուներ, չէ՞ շշմելու ինչ գեղեցիկ բաներ, չէ՞։ Ահ։ Ոնց է ինձ դուր գալի տանգոյի մեջ այս բաները, որ մանավ որ տղամարդու հա, այդքան հոպ, ասես նորմալ է։ Սերգեյ տեղը ինչ ու խոսացի։ Սոնա, բրավո, ապրես շատ բացրած շատ սիրուն ասոնան, ասեք գեղեցիկ է, ինքը ուղղակի Սոնա շատ գեղեցիկ։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Ես շատ կուզեի, որ հնարավորություն լիներ, ասենք նայենք Սոնայի առաջին ելույթը, ու այսօրվա ելույթը նայենք, համեմատենք, եւ այդ առիթով երևի պետք է երկարատև ու բուրըն գոգային ծափահարությունների արժանացնենք։ Իհարկե։ Որովհետեւ գոգայի աշխատանքը շատ պարզ երևում է, շատ լավ աչքա։ Սոնա ջան, Աստված քեզ տվելա բոլոր հնարավորությունները, որ դու մինչև այսօր երևի չես բացահայտել, որ լավ պարես, ու դու այսօր լավ պարեցիր, որովհետև համարը հետաքրքիր էր, քու մեջ կար այդ ներքին խենթությունը, որ դու կարողացել էիր զսպել, եւ դա դարել էր ներքին էմոցիա, եւ այս պարին այն ինչ որ պետք էր այդ կարգո մեջ, համարը իր բոլոր ասպեկտներով, պահումներով, հնարքներով լեցուն էր ամեն ինչ կար մեջը, եւ դու կարողացար բոլորը հաղթահարես, ապրես։ Շնորհակալություն։ Գոգայի դեմքը տեսակ, որ ասեց հալա Գոգայի շնորհիվ, Գոգան Մուրադի նման է, որ ես շատ այսքան գողում եմ, որ հանկարծ Գոգան ինչ որ ասել էր չանի։ Եա, Գոգա, չափի մեջ ամեջ։ Հո դու Սերգեյ Դանիլյան չես։ Վարդուի խնդրեմ։ Ես հիացած եմ, բրավո։ Սոնա, շատ լավ պարեցի։ Այո։ Մենք 8-րդ գալայում վայելեցինք հասուն կնոջ, հասուն պարուհու, 3 պատմություն ունեցող պար։ Քո պարը ուներ 3 պատմություն ինձ համար եւ գնարով զարգանում էր։ Դու կարողացար մեզ ներկայացնել տեխնիկապես շատ բարդ տանգո եւ միակ ելույթը դեր որտեղ ոչինչ թափթփված չէր։ Յուրաքանչյուր քայլդ, ձեռքդ, պարանոցդ ամեն ինչ իջ տեղնում էր։ Ու ես, չգիտեմ, ես հիմա դրվարում եմ խոսել, ես առաջին անգամ երբի հոտնկայս կծափարեմ ուղակի քեզ։ Օ՜։ Բա ունես կուզենամ Սերգեյ Համաչյան, ինձ լավ է գնում ամեն ինչ։ Սերգեյ ջան, լավ բան ասա, էլի։ Մտածել եմ, միշտ մտածել եմ, ասենք, եթե կանգնած ծափարում են, ասեն հոդնկայս, եթե նստած են ծափարում, ինչպես են։ Նստնկայս։ Ինչ ընկայս է դա։ Նստնկայս։ Նստնկայս։ Ես նստնկայս կծափ կծափ։ Չէ, նստնկայս։ Ահա։ Մի խոսքով ստուգաբանություն թողնենք ենքում, իսկապես ես էլ եմ մի քիչ ցնցված եմ։ Մի փոքր ցնցված եմ, հա։ Չի սпасում դեզանից։ Լավ բախացրել ես, լսիր։ Բոլոր մետաֆորներն էլ հասկացա, կարդացի, ինչպես է քարշ գալի այս տղամարդուս, ոնց է ուզում նա դեզնից բրծնի։ Մի մոմենտ մտածի, որ հեսա կխեղդի ձեզ եւ դա էլ արդարացված կլիներ, բայց դուք շատ լավն եք, դրա համար է չի կարողանում ձեզ խեղդել։ Ոբշիմ, սա դա մեր կյանքն է, այն ինչ որ մենք գրեթե բոլորս ամեն օր ապրում ենք, բայց նոր արվեստի լեզվով դա տեսանք, ձեզ շնորհակալություն։ Օ՜, լավ, լավ։ Բա։ Հələ բաներ ասեցիք, Սոնան հուզվեց, յա, Սոնային ենք ծափարում, բարձր։ Սոնա։ Ես ուզում եմ, որ ծափարենք Սոնա Ռուբինյանին այս դեպքում, Ժորժ ջան, այո, փայլուն կատարման համար Նովա Վալնա փառատոնում բոլոր կատարումները լավն էին, համաձայնվեք, եւ ինչ հաճելի է, չէ՞, որ հայ լինելով, հա, հայ ներկայացնում է քեզ, քո ազգը, եւ դու հպարտ համոզված եմ բոլորս հերոստատցուցի արչեր, ասենց հպարտ հուզված, ինչ որտեղ ուրախանում ենք մեր Սոնայի համար։ Եվս մեկ անգամ ծափարենք, բրավո Սոնա, ապրես։ Այսքանը հարցուն եմ, ճանապարհում ենք Սոնա եւ Գոգա։ Եվ Գոգա։ Շնորհավորում եմ ձեզ, կանաչ սենյակում ուղակի ցնծություն էր, այնքան բոլորը ոգևորված էին ձեր կատարումով, բայց վերադառնանք, չմոռանանք այսօր ինչ օրն է, դու ինչ կասես Վարդավարի մասին։ Երևի չեմ ստի ու ասեմ, որ տարիներ շարունակ չի խաղացել Վարդավար, այսօր բացը լրացրեցի այդ բոլոր տարիների, շատ լավ անցավ, իսկ հերոստատի տեղը կտեսնի։ Այո, ուրախերում մենք խոստանում ենք ձեզ դա ցույց տալ։ Շատ լավ անցավ, լավ պայծառ, ուրախ հացտոն։ Հացտոն։ Ամառային այս տապին, իհարկե։ Հարգելի ժյուրի, խնդրեմ ձեր գնահատականները այսքան գովաստի խոսքերից հետո։ Սերգեյ։
9. Վարդուհի. 9. Գագիկ. 9. Շնորհակալություն. Երեկոյի դեր ամենաբարձր գնահատականներն են, շնորհավորում եմ հարգելի հեռուստադիտողներ, քվիարկեք Սոնա և Գոգազույքի հերթական համարն է 03 և խնդրեմ որն է այն ձայնասկավարակը, որի ներքո կպարեն և Սոնան և Գոգան։ Ձայնասկավարակ համար 4, Շակիրա, լոկա, տևողությունը 1 րոպե 06 վայրկյան։ Հաջողություն։